Այն օրը նախարարին ասել եմ, որ չեմ ուզում ասեմ, որովհետև կարող է լավ չհնչի, բայց կներեք, այսօրվա մեր զինված ուժերի ղեկավարության կեսը ղարաբաղցի է։ Ամենաբարձրաստիճան մեր այսօրվա զինված ուժերը, հասկանում եք ինչ եմ ասում։ Մեր զինված ուժերը ղեկավարվում է ղարաբաղցիների կողմից։ Բայց թե մենք ղարաբաղցիներին չենք վստահում, չենք սիրում, ո՞նց ենք այդ մարդկանց տարել այդ տեղերում նշանակել։ Բայց թե մենք դավաճանել ենք, դա այդ հələ մեզ ասում են դավաճանել եք, էս է կարել, էն է կարել, էն է կարել, էն է կարել, չէ՞։ Այդ մարդկանց նկատմամբ ոչ միտեղ ես չեմ լսել, որ իրանց պրետենզիա ներկայացնեն, որ այդ մարդիկ ծագումով ղարաբաղցի մարդիկ որևէ դավաճանական գործարքի մեջ մտել են։ Բայց մարդիկ ո՞նց են մեզ հետ աշխատում։ Եթե մենք դավաճան ենք, ո՞նց են, իրանք գիտեն, չէ՞, ամեն ինչ։ Իրանք ներսից գիտեն, չէ՞, ամեն ինչ։ Բա ո՞նց են այդ մարդիկ մեզ հետ աշխատում։ Բայց հարցի պատասխանը ո՞վ է տալու։ Ես անունով չնշեմ, բայց ասում եմ, չափազանցություն չկա։ Մեր զինվորական բուրգի ամբողջ վերևը ամենաառանցքային կետերում ղարաբաղցիներ են։